Հարգելի ռադիո ունկնդիրներ, այս պահին Արցախ լրատվականի տաղավարում մեզ է միացել Երգիչ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Անդրեն։ Բարի երեկո, Անդրե։ Շնորհակալություն զրույցի հրավերն ընդունելու համար։ Բարև եկալ Արցախ։ Շատ բարով եկալ, գիտեմ։ Այս անգամ ձեր այցը հայրենիք փոքրինչ սկանդալային իրադարձություններով ուղղորդվեց, պատճառը համերգային ծրագիրն է, որով դուք… Համերգային ծրագիր չէ, Էրիկ, ես հարցազրույց տվել եմ մի փոքր եկեք, մշակութային էլ չէ, դա ընդամենը հանդիպում է հանդիսատեսի հետ, նպատակ չի եղել որևէ նման բաներ, այսինքն այս ամեն ինչը ձուկը փդում է վերևից, և այս, ասեմ ռուսերեն այդ բառը, պրովոկացիա, հենց Ղարաբաղի ակցենտով, պրովոկացիա է նրա, ու իրականում այնքան բաներ իմ կյանքում եղել, նման երևույթներ, որ անկախ իմ կամքից եղել է, այո, պետնախարարը ճիշտ է ասել, ես նրա հետ զրույց եմ ունեցել, խոսացել ենք, և 7 օր որևէ պրովոկացիա չի եղել, բայց պետնախարարի հետ խոսալուց հետո մյուս օրը պրովոկացիաները սկսվեցին, չգիտես որտեղից հայտնվում է ինչ-որ մեկը, գնում է այնտեղ, այսինքն դուք ինքներդ եք տեսել, որ քաղաքի կենտրոնում ցավը տանի Արցախ, այդ անգամ մենահամերգ կամ համերգ բառը այնտեղ գրված չէ։ Չնայած համերգ բառը ինքնին ինքը չի նշանակում ուրախ կամ մարդիկ մտածում են, թե բա այս տխուր, ես այդքան ախմախ չեմ, ես ունեմ ընտանիքում կորուստներ, թե առաջին Արցախյան պատերազմի ժամանակ, թե երկրորդ, ես այս ցավը այնպես ինչպես որ ես գիտեմ, որևէ մի արվեստագետ Աստված ոչ անի իմանա, Դավիթ անգամ ամալան այդ ցավը իր սրտում տղային կորուստ ունենալով երկու ամիս հետո Եռաբլուրում համերգ են տվել, Արցախի հրապարակը, ինչ եք նախապատրաստում, մի վարկյան, Արցախի հրապարակը Եռաբլուր է, հարց եմ տալիս, իհարկե ոչ, ոչ, Շուշից մուղամ լսելը հաճելի է, իհարկե ոչ, իսկ երբ որ երգում են Արցախի հրապարակից Արցախի հիմնը, կամ զոհված ազատամարտիկներին նվիրված ռեքվիեմները, կամ առաստված շարականը, դա որևէ մեղք գործել է, թե ինչ է, այսինքն ես ուզում եմ ներողություն խնդրել, իսկ սկզբանե չի հայտարարվել ուղղակի, դա է խնդիրը, իսկ ինչը պիտի հայտարարվի, որ հենց ծրագիրը ներառելու է այդ ամենը, իսկ սկզբանե չի հայտարարվել հասարակությանը, ոնց պետք է հայտարարվել հասարակությունը, 6 օր որևէ խնդիր չունեցել, երթե նկատել եք, այո, իրադարձությունները այլ կերպ են զարգացել, այդ աֆիշան դրված քաղաքում ուղղակի ինչ մարմիններ անընդհատ առաջին օրվանից փորձել են խոչընդոտել, սկզբից դա չի եղել որևէ զոհված կամ անհայտ կորած զինվորի հայր կամ մայր, սկզբից եղել է բեմը խնդիրը, հետո հնչյունային տեխնիկան է եղել, հետո խնդիրը դարավ հրապարակը, բայց ես երբ որ Ամերիկայից զանգահարել եմ, թող ինձ ասեին, որ գիտես, Անդրեյ, մա տաղանիմ, ստի խնդիր կա, Անդրեյ, հո պոզա որ չի վեր ասե, չէ, այնպես չէ, որ ես իմ հոգին կամ իմ սիրտը ուզում ա երգի, չէ, աբսոլյուտնա, բայց մեր հանդիպումը վաղը երեկոյան 8-ին նույն տեղը լինելու է, ամեն դեպքում գնալու եք հանդիպումը լինելու է անպայման, որովհետև ես խոստացել եմ, Երևանից չեք պատկերացում ինչքան մարդ է գալիս Արցախ, պարզապես լսելու, այնքան մարդ է գալիս, այնքան մարդիկ են գրում, գիտեք ինչն է հարցը, մի օրինակ էլ բերեմ, երկրաշարժի օրերին Շարլ Ազնավուրը եկավ Գյումրի և համերգ տվեց, երբ որ դագաղները և դիները, դա այսինքն հասկանում եք, մեկ մյուսի հետ կապ չունի, այս Facebook-յան, անց Facebook-ը քանդել է ժողովուրդ, Արցախը Facebook-ն է հանձնա, Արտակ Բեգլարյանն էլ նշեց իր գրառման մեջ, որ շատ լավ է նշել, ես իհարկե ոչ մի վատ մտահոգություն, այո, մենք խոսացել ենք եւ նա շատ ողջունել է իմ միտքը, թե ինչպես եմ ես մտածում, ես կիսվել եմ իմ անձնական, այսինքն մտորումներով, եւ նա հասկացել է, բայց եկեք ու տեսեք, որ պրովոկացիան եւ պրովոկատորները միանգամից աշխատում են, եւ այդ պրովոկացիայով էլ այսօր ցավոք սրտի Արցախի 75%-ը կորցրեցինք, այդ սադրանքները, այո, Facebook-յան հանրությունը այդ խայծը շատ շուտ է
Դե Facebook-ը մեր տունը քանդեց։ Այո, բայց միևնույն ժամանակ հասարակությունը բաժանվել է երկու մասի, ոչ հարցազրույցի 90%-ը եւ 10%-ը բաժանվել։ Ոչ, չեմ կարող հստակ տոկոս ասելիչակագրական տվյալներ ասել, բայց անգամ հարցումները, որ քիչ առաջ մեր ռադիոյն կընտերների ներկայացվեց, միանշանակ չէին կարծիքները։ Կային մարդիկ, ովքեր կողմ էին, կային մարդիկ, որ դեմ էին, այսինքն ովքեր գիտեն համերգ է։ Որոնք որ չգիտեն թե ինչ է այդ բառի մասին, բառը մի անգամ էլ նշենք, որ համերգ բառը ինքնին ինքը չի նշանակում տոնախմբություն։ Դե դրա համար մարդիկ պիտի սպասեն այսօրվա մեր եթերին։ Համերգը կարող է լինել, համերգը դա մշակութային ցանկացած միջոցառում կարող ենք անվանել համերգ։ Դա այդպես է, այսինքն մենք համերգ, եթե տեսել եք պոստերի վրա չի եղել համերգ բառը։ Այո, իհարկե չի եղել։ Մի խոսքով, իսկ ինչպես կմեկնաբանեք Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի այն քայլը, որ նա հանդիպում է, այսպես ասած, ունեցել Արցախի երրորդ պատերազմում զոհված եւ անհայտ կորած զինծառայողների հարազատների հետ, եւ այնտեղ են որոշել, որ համերգը չեղարկվում է, այսպես ասած։ Համերգը կարող է չեղարկվում, հանդիպումը չի չեղարկվում։ Ես լինելու եմ հրապարակում օգոստոսի 8-ին, ժամը 8-ին։ Ինձ համար եկած Հայաստանից հանդիսատեսը սպասում է, թե իմ խոսքին, թե իմ երկին, թե իմ դիրքորոշմանը։ Ես ճիշտ ասած, ամեն դեպքում ես այնքան ուրախ եմ, որ արցախցիների մեծ ամասնությունը առողջ է մտածում և իմ կողքին է, և անգամ այնքան ցավ եմ ապրում, և ներողություն եմ խնդրում ամայրերից և հայրերից, ում որ իմ պատճառով ցավ եմ պատճառել սադրիչները, որովհետև իսկականից մեր տանն էլ կան զոհեր, իմ բաբոսը էլ, մամաս էլ, իրանք էլ ծզնման մարդիկ են, մունք էլ մինչև մենք սպասում ենք անհայտ կորած մեր հոր եղբորը, այսինքն մինը մինին էդ ընդհանրապես կապ չունի, պրոստը էդ մարդկանց վերցրեցին, օգտագործեցին իրենց շահերի համար, էդ խեղճ մարդկանց, որոնք որ իսկապես ցավի մեջ են, և Facebook-յան թոհուբոհը ապահովեցին։ Ես կոտրվողներից չեմ։ Երբ որ վարչապետները լրագրողներ էին, այդ ժամանակ Անդրեն արդեն շատ հայտնի երկիչ էր և գրում էր, ինքն էլ էր գրում, իրենց թերթիկներն էլ էին գրում իմ մասին։ Ես շարունակում եմ իմ գործնեությունը, ես հայ եմ, ես ներկայացնելու եմ հայկական մշակույթը, արցախյան հայի տեսակը Հայաստանում, Արցախում, արտասահմանում, ուզեն դա թե չուզեն դա։ Այդ չկոտրվող տեսակը նաև երեք արտահայտվեց այն լուսանկարով, որ դուք գնացիք հենց այդ պատրված պաստարի մոտ։ Ճղալա, ճղալա, եթե այդ մարդը իսկականից իրան սրտին ցավը, մուծիլովկա է նրա, ինչ էր մի հատ ջիվի, որ ասում է, մուծիլովկա է արալ, տարալ խեղճ այդ մարդին, հատ 6 օր իլալ անդեղ, թո ճղար, թո ճղեին, բախ եմ ինպեն չի լալ, ես ունակ ուջի վաղտ ավելի շատ աֆիշա եմ լա ճղելիս, եթե ինպեն տուրուս չի լակյանիս։ Բայց գնացել են, սադրել են, հասկանում եք, պատվեր է, դա պատվեր, պետ պատվեր, իդեպ։ Անդրեյ, քանի որ մեր եթերային ժամանակն էլ սուղ է, շնորհակալություն, որ ընդունել եք զրույցի հրավերը, հուսանք ձեր այս խոսքը նաև սթափեցնող կլինի այն մարդկանց համար, ովքեր սխալ էին միգուցե հասկացել բոլոր այն քայլերը, որոնք տանում էին դեպի այդ մշակութային փոքրիկ, բայց կարևոր միջոցառմանը։ Շնորհակալություն։ Ես եմ ձեր շնորհակալ, ես ձեր ցավը տանիմ ու այս պահին ուզում հենց Արցախ ցավը տանիմ երկին պրեմիերան, հենց այս պահին հնչեցնեմ ռադիոյի եթերում ու ասեմ, որ այսօր նաև Արցախի հեռուստատեսությամբ կարող են դիտել մեր հարցազրույցը, որտեղ որ ավելի բովանդակալից կներկայացնենք հանրության, այսինքն այն հարցերի պատասխանները վերունք, որ կան մարդկանց մեջ, այսօր կարող եք լսել։ Ես սիրում ձեզ ու միշտ սիրելվում ու միշտ ձեր կողքինում, ոչինչ, մենք էլ մեդ էլ թող ստի լինի, բայց ինչ կոզում, թորքը ուրախ կինի, վեր ես կյամց զետի երկասիմ։ Միշտ երկաբաց սպասում ենք, շնորհակալություն։ Let's
Սկավ մի ասին, վենգյուխ աչ մեր ձերկին, գրավկան ինք ու սուսի, ու աստուց մեր կլխին, ոզում ըն մս չինչին, ոզում ըն մեշկ կոտրին, բայց մունք լող մի ասին, կկոտրինք թորկ շոնին, արձախն արձախցին, կարել չն առանցին, աստուց մեր մի ածին, թողորդն է մեզ լողջին, արձախն արձախցին, կարել չն առանցին, աստուց ուշտոլ ուղջին, արձախ ծաբընց տանին. Բանդկացիք զինվորներ, մեր ջիկեր բալաններ, հողում թապված ըռնին, ջանին մատաղինին, քարը քարին տինինք, ու նորից տոմշինինք, ըռնավ ճիրվեց նորնի, կինավ կենաց խմինք, արցախնա արցախցին, կարել չն առանցին, աստուց մեր միածին, թողորդն է մեզ լուղջի, արցախնա արցախցին, կարել չն Sapphire and money.